Աշխատանքները բնականաբար տարվում են մեր նախարարությունները, տրանսպորտի նախարարությունը, արտակարգ իրավիճակի նախարարությունը գործում են իրենց գործընկերների հետ եւ ամենօրյա կապի մեջ են։ Զարգացումները ցույց կտան, կառավարությունը բնականաբար միջոցառումներ է ձեռք առնում եւ այս ամենը, ինչպես գիտեք, գտնվում է վարչապետի ուշադրության ներքո ամենօրյա հսկողության։ Բնական աղետների դեմ բնականաբար այլ միջոցներով պայքարել հնարավոր չէ եւ մենք պետք է անենք հնարավորը մեր գործընկերների հետ հնարավորինս արագ հարթելու այդ խնդիրները։ Օրինակ չէ՞ որ մեզ համար նման կենսական նշանակություն ունեցող ճանապարհը ամեն տարի ստեղծում նման վիճակում է հայտնվում եւ Եվ նաեւ մեր վարորդներն էլ բողոքում են, որ գիտեք, նաեւ ԵՏՄ անդամակցելուց հետո Ռուսաստանցի մաքսավորների սահմանապահների վերաբերմունք կարծես թե չի փոխվում, այս ինչ կարող եք ասել։ Ես չեմ կարծում, որ այդպես է, դուք կարող եք խոսել մեր վարորդների հետ, կարող եք խոսել հատկապես այն կազմակերպությունների հետ, որոնք իրականացնում են մասնագիտացված վերնապոխադրումներ, և կարող եք տեսնել, որ ԵՏՄ ապրանքների համար և ԵՏՄ մեքենաների համար կա առանձին հատուկ վերաբերմունք, և դա բազմիցս բարձրացվել է մեր միջկառավարական հանձնաժողովներում, և ես շատ ավելի մանրամասն դրա վերաբերյալ տեղեկատվություն կարող եմ տալ նաև ասել տրանսպորտի նախարարությունը, որը այդ հարցով սերտորեն աշխատում է մեր Ռուսաստանի համապատասխան նախարարության գործիքներ ամեն տարի փլուզումներ կան։ Ամեն տարի փլուզումները դրանք կախված են երկրաբանությունից եւ տեղանքից։ Դրա վրա չեմ կարծում, որ որևէ մեկը ազդեցություն ունի, եւ ես չեմ կարծում, որ դա որևէ կերպ կառավարված process է։ Բայց չի կարելի այնպես անել, որ ճանապարհը նորմալ վերանորոգվի։ Եթե դուք խոսում եք ճանապարհի հիմնարար վերանորոգման մասին, ապա ճանապարհի հիմնարար վերանորոգումը արժի հարյուրավոր միլիոններ, եթե մենք դոլարներով ենք խոսում, և այդ պատճառով Ռուսաստանի Դաշնությունը նման ծախսեր անելու տեսակետից իր առաջնահերթություններն է որոշում, և այդ առաջնահերթությունների ընդհանուր սկզբունքի մեջ անընդհատ ճանապարհի վերանորոգումը և ապահովումը կա, ուղղակի ստրատեգիական նոր ռազմավարական լուծումներ տալ և ասենք որոշել, որ քանի 100 դոլար այստեղ պետք է ծախսանել, որպեսզի ճանապարհը հեապես ընդլայնվի, այդպիսի որոշումներ չեն կայացվել։ Դուք ինքներդ էլ գիտեք, որ Ռուսաստանի Դաշնությունում եւս այս պահին առաջնահերթությունների խնդիրներ կան։ Ասկան մտավոր հաշվով ինչքան վնաս կկրենք այս քաղաքներին։ Մեր արտահանման մեր արտահանման միակ ընդդաչեքը նաև ծովային ճանապարհ կան, նաև այլ ճանապարհներ։ Ես առաջարկում եմ ամենից ավելի մանրամասն քննարկել։